Ձեզնով լի է ձեռքիս թասը, ես տանում եմ ձեր երազը, մարդիկ, ձեզնով հարբել եմ ես, ու ողջ սերս տալիս եմ ձեզ, լույսին ասեմ թող գա ձեր տուն, հույսը թող միշտ մնա արթուն, սերը դարձյալ գա ուշտա ինձ, ամպը կշեմ ձեր երկնքից. Արև բերեմ ես ձեզ համար, անձրև բերեմ յոտ գույն կամար, սիրտս պնակ դառնապուճուր, բերեմ սիրո և հաց և ջուր. Ես ձեզ համար այրվեմ, գնամ, և մոխիրներն իմ անխնա, անգուտ կամին թող գա, ցրի, արեք, տարեք, դուք ինձ ցրի. Ձեզնով լի է ձեռքիս թասը, ես խմում եմ ձեր կենացը, մարդիկ, ձեզնով հարբել եմ ես, արեք, ես ինձ տալիս եմ ձեզ։